Կենտրոնական բանկում աշխատում են մոտ 700 աշխատակից, 700 աշխատակից։ Ես վստահ եմ, որ այդ 700 աշխատակցից 7 հոգի չի մտածում, որ բանկերին կարելի է բերել այդ ողջամիտ տնտեսվարման բնագավառ։ Չեն մտածում։ Դա ինչ է բերելու։ Դա բերելու է նրան, ես ձեզ ասեմ, սակգների բարձրացումը բերելու է նրան, որ մեր մոտ վարկերի հետ կապված անհուսալի վարկառուների քանակը անընդհատ ավելանալու է։ Անընդհատ ավելանում է։ Եւ այստեղ մի կարևոր խնդիր էլ կա, բանկերը դա ավելի շատ այն կազմակերպությունն է, մի քիչ ավելի պարզ ասեմ, որ մարդիկ հասկանան, որը գումար է վաստակում վարկի եւ ավանդի, այսինքն բանկային մարժայի, բանկային տարբերության հաշվին։ Հիմա հայկական բանկերի բալանսները, երբ որ մենք ուսումնասիրում ենք, մենք տեսնում ենք, որ ահռելի ծավալ են սկսել կազմել պարզապես ծառայությունները։